Զանգեզուր TV-ի եթերում լրատվականը շարունակում է արտակարգ ռեժիմով իր աշխատանքը, բարև ձեզ։ Ինչպես հայտնում են Պաշտպանության բանակից, նոյեմբերի 5-ին ժամը 10:30-ի սահմաներում արևելյան հատվածում զրահապատ մեքենաների միջոցով հակառակորդը հարձակման փորձ է ձեռնարկել։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների և պահեստազորայինների գրագետ գործողությունների արդյունքում հակառակորդը մարտադաշտում թողնելով 1 խփված զրահամեքենա, 1 բեռնատար մեքենա և մեծ քանակությամբ կենթանի ուժ հետ է շպրտվել։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը շարունակում է մնալ Պաշտպանության բանակի ստորաբաժանման վերահսկողության ներքո։ Ազգային անվտանգության սահմանապահ զորքերի հաջողությունների առաջնագծում շարունակվում են տեսախցիկը, հերթական կադրերն է ֆիքսել։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ ժամը 12-ի դրությամբ առանձնացված լրահոսին, որից հետո կներկայացնենք առավել թարմացված լուրեր։ Նոյեմբերի 4-ի լույս 5-ի գիշերը ճակատային գծի բոլոր ուղություններում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է։ Ադրբեջանական ուժերը առանձնակի ակտիվություն են դրսևորել արևելյան, հարավ-արևելյան ու հարավային ուղություններում։ Հակառակորդի գրոհային խմբերի կողմից ձեռնարկված բազմակի գրոհները Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից հաջողությամբ կասեցվել են։ Հակառակորդը կրել է մարդկային ուժի և զինտեխնիկայի լուրջ կորուստներ։ Հակառակորդը 2 գրոհային խմբերի կազմով հարձակման փորձ է ձեռնարկել նաև հյուսիսային հատվածում, որոնք ժամանակին հավաստան նշվել և ոչնչացվել են բանակային ստորաբաժանումների կողմից։ Օրվա ընթացքում Արցախի խաղաբնակավայրերը շարունակել են մնալ թշնամական ուժերի հրթիռահրետանային կրակի թիրախային գոտում։ Ներկապահին ադրբեջանական ուժերի հարձակման փորձերը նշված ուղություններում շարունակվում են։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը ճակատային գծի ամբողջ երկայնքով վերահսկում են Պաշտպանության բանակի ստորաբաժանումները։ Կեսգիշերից հետո Արցախի խաղաղ բնակավայրերում պահպանվել է հարաբերական հանգիստ իրավիճակը։ Լուսադեմին Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության հաղորդագրության համաձայն ադրբեջանական զինուժը վերսկսել է խաղաղ բնակչության ու քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը։ Մասնավորապես ծանր հրետանի է կիրառվել Մարտունի քաղաքում և ամենատարբեր զինատեսակներով հրետակոծվել է Շուշին։ Տուժածների և ավերածությունների վերաբերյալ տվյալները ճշտվում են։
Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը հայտնաբերել որոշ ժամանակ անօթաչու սարքերով հետևել, այնուհետև կուտակման վայրում հրետանային դիպուկ հարվածներով ոչնչացրել է Շուշիի ուղությամբ գրոհի պատրաստվող թշնամու ստորաբաժանումը։ Կանադայի Հայդատի հանձնախումբը հայտարարել է, որ Կանադայի Լավալ քաղաքը միաձայն ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը, դատապարտել Ադրբեջանի Հանրապետության 2020-ի սեպտեմբերի 27-ին սկսած ռազմական ագրեսիան Արցախի Հանրապետության դեմ։ Քաղաքային խորհուրդը Կանադայի և Քվեբեկի կառավարություններին կոչ է անում ամեն ինչ անել միջազգային հումանիտար իրավունքին, մասնավորապես Ժնևյան կոնվենցիային ուղղված լիակատար հարգանքն ապահովելու համար։ Թուրքիան դատապարտել է գորշ գայելեր ծայրահեղական շարժումը լուծարելու Ֆրանսիայի որոշումը, հայտարարելով, որ այդ քայլը խմբավորման մասնակիցների ազատությունների խախտում է։ Թուրքիայի արտգործնախարարության հայտարարության մեջ Ֆրանսիային մեղադրել են փարիսեցիության համար, հայտարարելով, որ երկիրը ամբողջությամբ հայկական շրջանակների պատանն է դարձել։ Անկարան վճռական պատասխան կտա այդ քայլին, հայտարարել է նախարարությունը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր հանուն կյանքի ընդդիմադիր հարթակ խմբակցության ներկայացուցիչ Իլիա Կիվան հայտարարել է, որ երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկիի գործողությունները կարող են հանգեցնել նրան իմպիչմենտ հայտարարելուն։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է, որ այսօր այցելել է Շուշի, հանդիպել պաշտպանների հետ եւ տեղում քննարկել թշնամու մեծականակ ուժերի դեմ մեր պայքարի ռազմավարությունը։ Պրոֆեսիոնալ զինվորականների եւ կամավորականների համատեղ ջանքերով ստեղծված պաշտպանական ամրությունները եւ տղաների վճռականությունը հույս են ներշնչում, որ Բերդաքաղաքն անառիկ պահելու համար գործադրվում են բոլոր հնարավոր ջանքերը։ Շուշին իր հոգեվոր եւ մշակութային արժեքներով ու ավանդույթներով մեր ամենամեծ ժառանգություններից է, որ ստացել ենք պապերից եւ նույն հայկական ոգով պետք է փոխանցենք մեր սերունդերին, գրել է Արայիկ Հարությունյանը։ Հետ գրությամբ Արցախի Հանրապետության նախագահը հատուկ շնորհակալություն է հայտնել Արցախի հերոս մեր ժողովրդի նվիրյալ զավակ գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի կարծիքով Ադրբեջանը անկարող է պատասխանատու եւ հետևողական լինել հումանիտար հրադադարի վերաբերյալ իր համաձայնության իրականացմանը։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է արտաքին գործերի նախարարը։ 3 անգամ 3 համանախագահ երկրների ղեկավարներ իրենց անմիջական ներդրումն են ունեցել զինադադարի հասնելու մեջ։ 3 անգամ Հայաստանը լրջագույնս ապահովել է դրա համաձայնությունը եւ 3 անգամ Ադրբեջանը խախտել է այդ համաձայնությունը։ Հավանաբար Ադրբեջանը նաեւ ուղղորդվել է այլ դերակատարի Թուրքիայի կողմից։ Մենք ունենք իրավիճակ, երբ Ադրբեջանն անկարող է լինել պատասխանատու եւ հետեւողական իր համաձայնության իրականացման գործում, ասել է Մնացականյանը։ Արտգործնախարարը նաև շեշտել է, որ Հայաստանը շարունակելու է աշխատել զինադադարի հասնելու ուղղությամբ, միևնույն ժամանակ նա կարևորել է վերիֆիկացիոն մեխանիզմների հաստատումը։ Աշխարի շուրջ 24,000 երեխայի կյանքի և կրթության իրավունքն այսօր ոտնահարված է Արցախում սանձազերծված պատերազմի հետևանքով։ Այսօր դպրոցում բռնության և բուլինգի, ներառյալ կիբերբուլինգի դեմ պայքարի միջազգային օրն է։ Բարև ձեզ, ես Աշոտ Նալբանդյանն եմ, իմ անունը Սիլվա Աղաջանյանը, Գուսևա Սվետլանա, 10 տարեկան, ապրում եմ Շուշի։ Ես Կարինե Ավետիսյանն եմ, Տող գյուղից, սովորում եմ Վիգեն Գրիգորյանի անվան միջնակարգ դպրոցում, 7-րդ դասարանում։ Որ մեր գյուղում կրակում էին, հայրիկս ինձ ասեց, որ պիտի գնանք Երևան, մենք գնացինք Երևան մեր բարեկամի տանը մնացինք 2 օր, հետո մեզ բերեցին ստեղ։ Ես դպրոց չեմ գնացել, ինչ պատերազմ սկսել է։ Վաբշե տրիներից եմ շատ կարոտել, դպրոցից մեր ուսուցիչներին, դպրոցը։
Դպրոցում ես ֆիզկուլտուրայի քարտը ստացել, միշտ որ դասարանցիների տղաներով ազում էինք, որովհետև ես եմ բռնում։ Պետք է սովորենք վեր լավ մարդ դառնանք, վեր մտցանանք լավ մասնագիտություն ունենանք։ Դպրոց շատ սիրուն էր, մեր դասարանում կար 35 հոգի։ Ասկոկեքը տվալ են շկոլի բեն, ակուշկեքավոր էտ, ակուշկեքը կամուչ մենք, դասարաների աթոր, գրատախտակ բեն լող կավուչ։ Շիշույ մնացալ են մամաս, պապաս, մինգել մի ատկուչի շոնոնին, շոնս։ Գնամ գրկեմ, ասեմ արի մեր կողքը, հիմա ինքը պատվալում է, իրան հիմա տենց շատ վտանք չի սպառնում, որ խպեն իրան չի կպնելու, բայց դե կապ չունի, կարող է մեկ էլ նենց ասկոլ կամ բանը խպի, ծակի կպնի։ Երազում եմ հիմա տեսնել իմ հայրիկիս, միայն էտ։ Մարդու իրանքների եվրոպական դատարանը տարածած մամլու հաղորդագրությամբ Հայաստանի և Ադրբեջանին կոչ է արել խստորեն պահպաննել պատերազմի ընթացքում գերեվարված կամ ձերբակալված անձանց պաշտպանության միջազգային մեխանիզմները։ Հայկական կողմը հայտնել է, որ Ադրբեջանում 17 հայ ռազմագերի կա, հայտնի են նաև, որ հայկական կողմում 2 գերեվարված վարձկաններ կան, որոնք կալանավորվել են Հայաստանի քրեական օրենսգրքի 3 հոդվածներով՝ միջազգային ահաբեկչության, զինված ընդհարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքների նորմերի լուրջ խախտումների և վարձկանության։ Ադրբեջանի ռազմագերիների մասին տեղեկություններ չի հաղորդում։ Եվրոպացի պատգամավորների և լրագրողների հետ Հայաստան և Արցախ այցելած իսպանացի պատգամավոր Ջոն Ինյարիտոն տեսանյութ է հրապարակել Ստեփանակերտի հրետակոծված մոր և մանկան հիվանդանոցի բակից։ Պատգամավորը կոչ է արել միջազգային հանրությանը արագ գործել նոր ցեղասպանությունից խուսափելու համար։ Նա շեշտել է, որ այստեղ շարունակում են թիրախավորել խաղաղ բնակչությանը և քաղաքացիական ենթակառուցվածքները։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, նոյեմբերի 5-ից ժամը 11-ի դրությամբ հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի ընդհանուր թիվը հասել է 99563-ի, որից 60135-ը առողջացած, 1476-ը մահվան ելքով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 2413 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 1324-ով, մահվան դեպքերինը 28-ով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է մահվան ևս 1 դեպք, երբ հիվանդ ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի թիվը հասել է 390-ի։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հաղթելու ենք։